3 դեմ 0 ձեռնպակ 23 վարման կարգով զուտ վարման կարգով Varman karkov, nev karoge khambakutyan dirkoroshum artayetel kvergutyan het kapat, dra hamar da bovandakutyan het kap chuni. Ais nakhagatsi het kapat, bnakan e anhnar e merjel zinvat ujeri barepokhumneri kamavrutyan skzbunkov yerkaratep tsarayutyan antsnelu tsankatsats nakhadzernutyun, yev da khrakhuseli e. Yev ais orinagits mitvats e dran, bas petk e artsanagrel, vor himnavorumnerum nshvats, te yes em tsragir e tapalvel e. Որը ներդրվել է 2017 թվականին, տապալվել է 4 տարիների ընթացքում այս իշխանության օրոք։ Երկրորդը, երեք դահլիճում ինչու՞ էլ կապ ունի սավարման կարգի հետ։ Բա գայք նիստի ժամանակ, օրենքի քննարկման ժամանակ, պարոն Սիմոնյան, պարոն Սիմոնյան, մեր ձեռը պակ վարկելը հիմնավորելու համար։ Երեք այստեղ անջատեք խոսափողը։ Անջատ չիլն վարման կարգով, փակվեց։ Քվեարկության է դերվում կառավարության կողմից ներկայացված զինվորական ծառայության